Այսօր Այֆե հյուրն է քաղաքագետ Երևան Բոզոյանը, նրան հետ կզրուցենք Skype-ով։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Բոզոյան, այսպես հարց է ձևակերպեմ. Դուք արտահերտ ընտրությունների հոտ զգում եք որպես քաղաքագետ։ Ես կարծում եմ, որ բոլորն էլ հասկանում են, որ այլևս արտահերտ ընտրությունների հավանականությունը շատ փոքր է, եւ բոլորն էլ պատրաստվում են արդեն հերթական ընտրությունների։ Իսկ ինչպեսի զարգացումներ եք տեսնում քաղաքական դաշտում, երբ ընդդիմությունն ասում է արտահերտ ընտրություններ, պահանջները ներկայացնում, իսկ իշխանությունը իր հերթին ասում է ինձ հետ պահանջների լեզվով մի խոսեք։ Ես կարծում եմ, որ ընդդիմությունը իր վճռական շանսը կորցրեց այս տարվա փետրվար մարտ ամիսներին, երբ որ նա ուներ շանս իսկապես մեծ ճնշումներ գործադրելով որոշակի զիջումներ ստանալ իշխանությունից։ Այսօր կարծում եմ, որ այդ ալիքը արդեն անցել է, եւ այսօր այն մտնելորդը չէ, որ դիմությունը կարողանա քրիտիկական զանգված հավաքի, որպեսզի կարողանա պարտադրի իշխանության անցկացնելու արտահերտ ընտրություններ։ Այսինքն դու կարծում ես, եթե ընդդիմությունը ամեն շաբաթ հանրավաք անցկացնի, միևնույնն է արդյունք չի լինի։ Ես չեմ կարծում, որ դա ժամկետների հետ է կապված քրիտիկական զանգված հավաքելու խնդիրը։ Գլխավորը հասարակության մեջ մտնելորդի խնդիրն է։ Մարդիկ արդեն համակերպվել են, որ պետք է անցնի հերթական ընտրություններ։ Խնդիրը կայանում է նրանում, որ ինչպես անել, որ այդ հերթական ընտրությունները գոնե ինչ-որ չափով արդար ազատ լինի, այլ չլինի ինչպես այնպես, ինչպես որ միշտ եղել է։ Եվ դուք ասում եք համակերպվել են, այդ դեպքում ազատության հրապարակում ինչու են այդքան մարդիկ հավաքվում։ Դե գիտեք, բնականաբար հայազգային կոնգրեսը դա աշխատող կառույց է, ինքը կարողանում է կոնսոլիդացնել ինչ-որ մի զանգված, որով նա ուժ է ցույց տալիս, սակայն ես չեմ կարծում, որ այդ զանգվածը հերիք է, որ նրանք կարողանան պարտադրել այնուամենայնիվ արտահերտ ընտրություններ անցկացնել։ Ես կարծում եմ, որ ավելի կարևոր խնդիր կլինի, որ ողջ քաղաքական դաշտը մի ընդհանուր հայտարարի գա և կարողանա այնպիսի մեխանիզմներ ստեղծի ընտրությունների համար, որպեսզի այդ ընտրությունները ստեղծյան անցնեն հնարավորինչափ ազատ և արդար։ Սա իմ կարծիքով ավելի կարևոր խնդիր է, որովհետև Հայաստանում մտրականի ինստիտուտը չի աշխատում այնպես, ինչպես որ մեր հասարակությունը կուզեր, որ այդպես լիներ, եւ կարծում եմ, որ դա շատ ավելի կարևոր խնդիր է, եւ թե մենք կարողանանք գոնե այդ խնդրի շուրջ մեծ կոնսոլիդացիա ապահովենք, իսկ այդպիսի բան հնարավոր է, որովհետև ըստեղության ոչ մեկին շահավետ չի, որ այսօրվա ընտրությունները այս տարվա գալիք ընտրությունները անցնեն ոչ արդար ձևով։ Պարոն Բոզոյան, ի՞նչ է կարծում, Հայազգային կոնգրեսի իշխանություն, երխոսությունը արկախված է, թե արդեն վերջացած։ Գիտեք, ես այսպես ձևակերպեմ, թե Հայազգային կոնգրեսում եւ իշխանությունում կան ուժեր, ովքեր որ ուզում են, որ այս process-ը շարունակեն, չեն ուզում վերջնականապես կտրեն այն, թե այն կամուրջը, որ կա որոշակի, սակայն մյուս կողմից քաղաքական տրամաբանությունը հանգում է նրան, որ ստեղության իշխանությունը չի կարող բավարարել Հայազգային կոնգրեսի հիմնական պահանջները, իսկ Հայազգային կոնգրեսն էլ առանց բավարարման չի կարող անընդհատ ձգձգել եւ ձևացնել, որ ստեղության դեռ արկախված է, բայց վերջաչած չէ այդ երկխոսությունը։ Եթե քաղաքական մտողորդը թեժանա այնուամենայնիվ, ձեր կարծիքով այն ինչպես կդարձավորվի։ Գիտեք, ես կարծում եմ, որ այս գալիք ընտրություններին արդեն թեժացնելու են բոլոր քաղաքական ուժերը։ Եվ այստեղ քաղաքական մտնողների թեժանալ հասկացողությունը ես մի քիչ դժվար եմ պատկերացնել, որովհետև նրանք փորձելու են թեժացնել թե ժառանգությունը, թե հարավակներ, բախումներ։ Այո, բոլորը փորձեն արդեն նախընտրական այդ process-ները տանեն, եւ այստեղ այն իդենտիֆիկացիան, թե որ ուժն է, որ ավելի մեծ թեժացում կարող է ապահովել, ես այսօր դժվարանամ ասեմ, եւ կարծում եմ, որ այս process-ում մենք կտեսնենք, թե ովքեր են հիմնական հաղթողները։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ մեր հյուրն էր քաղաքագետ Երևան Բոզոյանը։